ունեցան են։ Խաչակյան պարզապես տեսեք, հիմա մի կողմից իրենք փորձում են մարդկանց մոբիլիզացնել, որպեսի թույլ չտան Սերժ Սարգսյանի վարչապետությունը, մյուս կողմից դուք մարդկանց քաղաքացիների ուշադրությունը գուցե նաև սա շեղել, փորձի ինչ-որ առումով շեղել, որովհետև մի տեսակ անհասկանալի իրավիճակ է ստեղծվում։ Նայում ենք ձեր դաշինքի պաշտոնական էջի հաղորդագրություններին, մեկ դուք տարածում եք, որ շրջայցեր եք անում Երևանի վարչական շրջաններում խնդիրները վերհանելու նպատակով, մյուս պոստը լինում է այն, որ Նիկոլ Փաշինյանը իր թիմի հետ, սա ձեր ընտրողը ինչպես հասկանա, ինչ է տեղի ունենում ձեր դաշինքում։ Մեր ընտրողը պետք է հասկանա, որ ելք դաշինքը աշխատում է բոլոր ֆրոնտերով։ Իսկ դուք չեք համանագրի հետ ինչպես հասկանում ենք, որովհետև մի տեսակ հա ինչպես եւ հանրության շրջանում խոսում է, որ ելք դաշինքը գոնե պետք է ամբողջական քայլ անի, միասին քայլ անի, ինչ դեռ պայմանագիր այլ քայլեր է անում, Լուսավոր Հայաստանը այլ քայլեր է անում, եւ խոսքը հենց արդեն պառակտման, հա, դաշինքի պառակտման մասին է։ Ես կարծում եմ դուք եւ արդյոք միտումնավոր չի, որ դուք այս օրերին որոշեցիք դուք գալ քաղաքում։ Ճիշտ կհասկանան ձեզ ընդհանրապես այս փուլում այս ամենը։ Նրանք չեն մի 15 օր հետո սկսում։ Դուք այստեղ խառնում եք քաղաքական եւ քաղաքային հարցերը։ Երևանի ավականու ել խմբակցումը զբաղվում է բացառապես այս պահին քաղաքային հարցերով։ Ինչը մենք զբաղված ենք քաղաքական հարցերով։ Դա իրենց ընտրությունն է, ինչ որ մի պահից իրենք մեզ կմիանան, մենք սա չենք իրենք է նույն ակնկալիքը ունեն, որ դուք ինչ որ պահից իրենց կմիանաք։ Տեսեք, մեր աշխատանքը ավականի քաղաքական կատեգորիա չի, ոնց ասեմ, ավականի քաղաքական։ Ես չասացի քաղաքական կատեգորիա չի։ Ես ասում եմ, այն ինչ հիմա մենք անում ենք, սա քաղաքային հարց է։ Մենք զբաղվում ենք մեր իսկ աշխատանքով, որը խոստացել ենք քաղաքացիներին։ Անցած տարի ընտրություններին խոստացել ենք, որ մենք պետք է վերադառնանք ձեզ մոտ, մենք վերադարձել ենք, եւ սա տևելու է մինչեւ հոկտեմբեր ամիսը։ Սա ապրիլով չի սահմանափակվելու։ Եվ ես ինչպես ասացի, սա դուք բարբերաբար շեշտում եք մեկ կուսակցության որպես նախաձեռնություն, բայց սա Երևանի ավականու ելքխմբակցության նախաձեռնությունն է, որը ընդունելի է եղել բոլորի համար, եւ մենք կատարում ենք մեր լիազորություններից բխող քայլերը։ Այն համընկավ այս բարձ շրջանի հետ, նախորդ ամիս կրկին այլ խնդիրներ կային, ամեն ամիս ինչ էլ մենք անենք, համընկնելու է որևէ քաղաքական գործընթացի հետ, եւ մենք դրանով պայմանավորված մեր լիազորությունները չենք պատրաստում ավելի պակաս իրականացնել։ Պարոն Խաչակյան, ես նշում եք, որ խմբակցության, հա, որոշումն է, խմբակցության 3 անդամները այս պահին այդ քայլարշավին են մասնակցում։ Դուք երբ եք այս որոշմանը եկել, արդյոք իրենց տեղեկացրել եք, որ խմբակցությունը նման գործողություն է իրականացնելու, իրենց հետ քննարկվել է ինչ-որ ձևաչափով, ինչպեսին իհարկե, ես քանի որ կա հասանելիության խնդիր, այսինքն մեր խմբակցության անդամները մի մասը ներկայումս Երևանում չեն, մենք մեր հաղորդակցության մյուս միջոցներով կապվել ենք իրենց հետ, Facebook-ով քննարկվել ենք եւ տեղեկացրել ենք, որ նման գաղափար կա, եւ այդ գաղափարի շուրջ որևէ առարկություն չի հնչել, եւ բնականաբար զարմանալի կներ, եթե հնչեր, որովհետեւ շրջայցերը կամ քաղաքացիների ընդունելությունը այն գործընթացն է, որը խմբակցության տարբեր անդամները մշտապես կատարել են, եւ կրկին ասում եմ, որ չեմ բացառում, որ մեր մյուս այցերի ժամանակ այստեղ լինեն նաեւ քաղաքացիական պայմանագրի մյուս անդամները, եւ ես այստեղ այդ տարբերակումը չեմ ուզում ցնել, որովհետեւ այն տարաձայնությունը, որը կա գործողությունների մասով Սերժ Սարգսյանի վարչապետացման, դա ավականու գործունեության հետ որևէ առնչություն չունի, եւ մենք այսքան ժամանակ չենք ունեցել մի հակասություն, որը չկարողանանք հարթել կամ որը ընդհանուր կոնսենսուս ձևավորած չլինի, եւ մենք այդ տրամաբանության մեջ շարունակում ենք մեր գործունեությունը։ Այսինքն ավականում եւ լրացում ունեն, ասենք քաղ պայմանագրի, ինչպես որ Նիկոլ Փաշինյանն է, հա, այդ գլխավոր կոչը հերացնել Սերժ Սարգսյանին, թույլ չտալ, որպեսզի առաջադրվի, ձախողել, հա, այդ առաջադրման գործընթացը, այսինքն դա ավականու լիազորության մեջ չի մտնում, ուզում եք ասել, իր գործը չի, այսինքն չի կարող ավականի եւս միանալ նման գործընթացի Երևանի վարչական շրջանին։ Մենք բոլորս կուսակցության անդամներ ենք, կուսակցական գործիչներ ենք, եւ այդքանով մեզ առնչվում է որևէ մեծ կամ փոքր քաղաքական խնդիր, այդ թվում եւ
Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետը, բայց մենք իրականացնում ենք այս պահին ավականում մեր լիազորությունները, որոնց մեջ մտնում է Երևանի թիմ օրենքով նախատեսված լիազորությունների շարքը։ Այսինքն մենք կարող ենք եւ այս պահին գործողություն կատարել Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետի վերաբերյալ որպես ուսակցական գործիչներ, բայց այս պահին մենք այստեղ ենք որպես Երևանի ավականու անդամներ։ Ես մի ճշտում եւ հավելում անեմ, նախ այստեղ նշված որ Լուսավոր Հայաստան, այստեղ նաեւ Լուսավոր Հայաստանը, այստեղ նաեւ այո հարաբերություն կուսակցությունն է եւ մենք երկուսով եւ քուպեի հետ կազմում ենք ելք դաշինքը եւ այն գրությունները, որոնք մենք վաղը կուղարկենք քաղաքապետին, քաղաքացիների աղբի եւ այլ քննիների վերաբերյալ, այդ գրությունները բացարձակապես չեն խոչընդոտելու, որպեսզի քաղաքացիները որոշում կայացնեն ապրիլի 13-ին գնալ ազատության հրապարակի։ Իմ ասածը սա է, որ մենք պետք է տարանջատենք այս բան քաղաքական խնդիրը եւ քաղաքային։ Եվ դուք կարող եք ի վերջո մեզ հետևելով, երբ մենք խոսենք քաղաքացիների հետ եւ հարցնենք, թե ինչպիսի խնդիրներ կան առհասարակ, որ իրենց ուզում են, կտեսնեք այդ խնդիրների շարքը մարդկանց, հենց այս շենքի օրինակով մտահոգում է իրենց շենքի նկուղում լցվող ջրերը եւ կոյուղաջրերը, որոնք մի օր քանդելու են այդ շենքը։ Եվ երբ այդ գործընթացը տեղի ունենա, շենքի վիճակը սրվի, մի օր մենք պետք է հարցեն՝ «Բա դուք ավականու անդամ եք, ինչու դրանով չեք զբաղվել»։ Դրա համար մենք չենք ցանկանում այլևս մեր գործողությունների մեջ post-factum արձանագրող լինենք եւ եկել ենք ի սկզբանե այդ խնդիրները արձանագրել եւ բնականաբար չենք կարծում, որ դրանք բոլորը լուծվելու են, բայց գոնե առավելագույնը մեր ուժերի ներածի չափով մենք պետք է անենք։ Խնդիրն այն է, որ քաղաքական, այսպես ասած, շատ ակտիվ փուլ է առաջիկա երկու շաբաթների ընթացքում, ու նաև հուսակցությունների երկդաշինքի մաս կազմող հուսակցությունների կողմից հնչում էին տեսակետներ, որ եթե անգամ չեն աջակցում, չեն կիսում քաղաքացիական պայմանագրի դիրքորոշումն ու նրանց հետ չեն մասնակցում այդ նախաձեռնությանը, ապա գոնե պետք է փորձեն չխանգարել իրենց գործընկերներին։ Դուք չեք կարծում, որ այսպեսով հնարավոր է նաև խանգարեք իրենց։ Եթե դուք ինձ ինչքան է դուք դա համարում եք քաղաքային խնդիր, այդ ուղղությամբ բնակիչների հետ դուք այլ օրակարգ եք ստեղծում զուգահեռ։ Մենք այս օրակարգը չենք ստեղծում, մենք ստեղծենք այս օրակարգը, եթե գայինք, մտնենք շենքի նկուղ, վնասենք խողովակը, այդ ջուրը լցվեր եւ ասենք, որ մենք ստեղծում ենք խնդիր, շեղում ենք մարդկանց, բայց մենք եկել ենք մարդկանց տարիներ շարունակ եղած խնդրով զբաղվելու եւ այդ խնդիրները մատնանշելու։ Կուսակցությունները եւ ելքդաշինքը ունեն մի քանի կառույցներ, այդ թվում եւ ավականու խմբակցությունը, այդ թվում եւ ազգային ժողովի խմբակցությունը, եւ մենք իրականացնում ենք մեր գործունեությունը։ Ես տեղյակ եմ, որ այսօր ազգային ժողովում եւս որոշակի գործընթացներ են լինելու կախված падգամավորի գործունեության հետ, եւ դա իրականացնելու են ելքդաշինքի ԱԺ խմբակցության անդամները։ Հիմա ինչ խնդրով որ իրենք զբաղվեն, պետք է ասենք, որ շեղում են որևէ օրակարգից։ Պարոն Խաժակյան, ձեր ընտրողը, ով որ ընտրել է երկդաշինքի ընտրությունը, հիմա դուք քայլում եք, ուցե նաև հանդիպեք ձեր ընտրողներին այս քաղաքացիների շրջանում, իրենց ո՞նց է, ուզում եմ հասկանալ, իրենց համար պետք է հասկանալի եւ ընդունելի լինի այն, ինչ հիմա կատարվում է, որ մի մասը այս գործողությամբ բաղվում, մյուս մասը լրիվ այլ։ Այստեղ խնդիր չեք տեսնում իրականում։ Եկեք հուշակություններով չզբաղվենք։ Եկեք մեզ հետ քայլեք, մոտենանք այն երկու քաղաքացիներին եւ այդ հարցը տանք։ Ձեր ընտրողներն են։ Ու փորձենք խոսել։ Ամեն դեպքում իրենք կարծում եմ հետևում են։ Իրենք կարծում եմ հետևում են գործընթացներին։ Եկեք քայլենք ու պարզապես զրուցենք։ Անհատական։